Ապրիլի 26-ին ժամը 19:20-ին ոստիկանությունը զանգահարել մի երիտասարդ եւ հայտնել, թե ազատության հրապարակում իր ընկերոջը երկու հոգի դանակով սպառնացել են եւ գողացել բջջային հեռախոսը։ Տեղեկությունը փոխանցվում է ոստիկանության կենտրոնական բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնում է դեպքի վայր։ Պարզվում է, որ 16-ամյա մի պատանի ինկերների հետ գտնվել է ազատության հրապարակում, երբ նրանց է մոտեցել անծանոթ մի տղա և խնդրել բջջային հեռախոսը։ Մերժում ստանալով տղան վիճել է պատանիների հետ, ապա դանակով հարվածել նրանց ձեռքերին և ի վերջո հասել նպատակին՝ դանակի սպառնալիքով հափշտակել է բջջային հեռախոսն ու փախել։ Ավազակության հատկանիշներով հարուցվում է քրեական գործ։ Կենտրոնականի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվում է, որ դանակով սպառնացողը մայրաքաղաքի Վիլնյուսի փողոցի բնակիչ 17-ամյա մի պատանի է։ Կենտրոնականի ոստիկաններին օգնության են գալիս նոր Նորքի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Համատեղ իրականացված բացատրական աշխատանքի արդյունքում դեպքի հաջորդ օրը ապրիլի 27-ին 17-ամյա տղան ինքնակամ ներկայանում է ոստիկանության Նոր Նորքի բաժին, որտեղից էլ տեղափոխվում կենտրոնական բաժին ու ձերբակալվում։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։